Ողջույն եւ բարի վերադարձ։ Փաստաչապը վերադարձավ Կարճատև արձակուրդից եւ ես առաջարկում եմ ծանոթանալ անցնող շաբաթվա ընթացքում շրջանառված քարոշչական թեզերին, մանիպուլյացիաներին եւ կեղծ լուրերին։ Բելարուսում նախագահական ընտրություններում ինչքան ուզել այնքան խփելը էժան չնստեց Ալեքսանդր Լուկաշենկոյի վրա։ 1994-ից երկիրը ղեկավարողի դեմ ցույցեր սկսվեցին, բախումներ եւ զոհեր եղան։ Ի պատասխան ուժայինների բիրտ ուժի երկրում տեղի ունեցավ պատմության մեջ ամենախոշոր հանրահավաքը։ Մարտիկ հիմա էլ փողոցն դուրս գալիս սպիտակ հագնված եւ ծաղիկներով՝ ի նշան խաղաղ հավաքի եւ խաղաղության։ Բելարուսում տեղի ունեցողը բնականաբար որոշի շողություններ արտնացրեց Հայաստանում։ Մարտի 1 Թավշյա հեղափոխություն։ Բելարուսական զարգացումներով, սակայն ամենաշատը ոգևորվեց 5-րդ ալիքը, որը չգիտես ինչու ստանցնել էր բացկայի պաշտպանության դերը։ Իսկ բելարուսագետ փորձագետի դերն էլ ստանցնել էր Նարեկ Մալյանը։ Վերջինս մասնավորապես ռուսական քարոզիչներին հղում անելով պնդեց. Բելարուսում հեղափոխության հասնելու համար կիրառվում են գործիքներ, որոնք մեզ հայաստանցիներից հայտնի են դեռ 2008-ի մարտյան դեպքերից, 2018-ի ապրիլ-մայիսյան իրադարձություններից։ Ըստ Մալյանի, արևմտամետ ուժերը եւ գլոբալիստները խաղում են բելարուսների զգացմունքների հետ եւ փողոց դուրս բերում նրանց, այսպիսով մոտեցնելով հեղափոխությունների ալիքը Ռուսաստանին, եւ այս ամենը Սորոսի սոուսի ներքո։ Թեև ամառային այս օրերին թվում էր, թե բոլորի ուշադրությունը հալվում է արևի տակ, իսկ ուշադրության մնացորդներն էլ հետևում են Բելարուսում զարգացումներին, շարունակում էր հոսել սահմանադրական դատարանի հարցը։ Թեմայի կենտրոնում սահմանադրական դատարանի դատավորի Թափուր Պաշտոնին կառավարության կողմից առաջադրված Վահրամ Ավետիսյանն էր, որի թեկնածությունը միանշանակ չընդունվեց հանրային որոշ շրջանակների եւ իշխող խմբակցության կողմից։ Օգոստոսի 17-ին Վահրամ Ավետիսյանը ինքնաբացարկ ներկայացրեց, պատճառաբանելով, որ դատական համակարգի բարեփոխման մասին իր եւ իշխող թիմի պատկերացումները չեն համապատասխանում։ Ավելին, դրանք նույնիսկ որոշ դեպքերում անընդունելի են իր համար։ Արդյունքում մի շարք քարոշչական թեզեր առաջ բերվեցին։ ԲՀԿ-յական պատգամավոր Գևորգ Պետրոսյանը նշեց, թե իշխանություններին պրոֆեսիոնալներ չեն պետք, այլ հնազանդ քայլողներ։ Հայելի ԵՄ-ն էլ գրեց, թե իշխանությունը կեղծ դեմոկրատիա է խաղում, իսկ նրանց գործընկեր հրապարակ ԵՄ-ը հերթական անգամ գրեց իշխող թիմի պարակտման մասին։ Պաշտոնաթող նախագահ Սերժ Սարգսյանի կյանքի 66-րդ տարում նոր բան կատարվեց։ Նա ոչ թե ստերիլ տաղավարում, ստերիլ ցուցակով լրատվամիջոցների հետ հաղորդակցվեց, այլ 3 ժամ շարունակ պատասխանեց տարբեր լրագրողների հարցերին, բայց միայն ապրիլյան պատերազմի մասին։ Ու պարզվեց, ասուլիս տալու Սարգսյանի որոշումը ուղակի հիացրել էր նրա թիմակիցներին եւ համակիրներին։ Մերժված Սերժը վաղուց այսքան գովեստի խոսքեր չէր լսել իր հասցեին։ Ազատիչը ոչ մի հարցով նեղը չընկավ, լավ մարզավիճակում է, համարձակ է, հեռատես է, եւ այլն, եւ այսպես շարունակ։ Ահա այսքան ճաճանչափայլ էր ամեն ինչ։ Ում ինչ համակիրները հիանում էին, իշխանական ճամբարից ասում էին, որ Սարգսյանի ասուլիսը ինքնախոստովանական էր լոգ։ Ինքնախոստովանական էր, ինչ էր, բայց փաստերի ստուգման հարթակը մի շարք մեծ վրիպումներ տեսավ ասուլիսի ընթացքում։ Մասնավորապես Սարգսյանը սխալվում էր, երբ ասում էր, որ ապրիլյան պատերազմի ժամանակ ադրբեջանական ԱԹՍ-ն Ստեփանակերտ չի հասել, ու միահագին էր չափազանցնում էր իր եւ մամուլի շփումները իր նախագահության տարիներին։ Սխալ էր նաեւ Սարգսյանի այն պնդումը, թե իրենց իրականացրած հարցումների համաձայն հասարակության 80%-ը համարում էր, որ պատերազմում Հայաստանը հաղթել է։ Այսօրվա համար այսքանը, կհանդիպենք հաջորդ շաբաթօրը ներկայացնելու շրջանառվող մանիպուլյացիաները, քարոշչական թեզերը եւ կեղծ լուրերը։ Առողջ եղեք։